Որոշ ժամանակ առաջ հայտնի դարձավ, որ Սուրեն Փահլևանյանն ու հաղորդավարուհի Յանա Դանիելյանը բաժանվել են։ Լուրն անձամբ հաստատել էր Յանան։ Ես եւ Սուրենը բաժանվել ենք, պահպանելով շատ լավ ընկերական հարաբերություններ։ 12 տարվա համատեղ կյանքի ընթացքում մենք ձեռք ենք բերել ամուր ընկերություն, փոխադարձ հարգանք, որը շարունակում ենք պահպանել նաև մեր բաժանությունից հետո։ Պարզապես եկավ պահ, երբ հասկացանք, որ մենք տարբեր ուղություններով ենք գնում, տարբեր բաներ ենք ուզում կյանքից։ Լուծումը բաժանվելն ու շատ լավ ընկերներ մնալն էր, ասել էր Յանան։ Վերջինիս խոսքով իրենք արդեն մեկ ամիս է, ինչ ամուսնալուծված էին։ Յանայի Instagram-յան էջին հետևելով տպավորությունը, որ հաղորդավարուհին ամուսնալուծության փաստն այնքան էլ ծանր չի տանում, ավելին Instagram-յան սթորիներում նա բավականին երջանիկ տեսք ունի։ Յանան Instagram-ի էջի սթորի հատվածում երջանիկ դեմքով լուսանկարներ է հրապարակում ցուցադրելով շքեղ մատանին։ Ավելին, ավելացրել է նաև սրտիկ էմոջին, տպավորությունը, որ հաղորդավարուհու կյանքում կարծես թե փոփոխություն կա։ Հիշեցնենք, որ Սուրենն ու Յանան ամուսնացած էին 2009 թվականից, 2011 թվականին լույս աշխարհ եկել նրանց դուստրը, Ադելը։